Ողջույն, ես Հերմինեն Սամվելյան, Մարկոսի մայրը։ Ես ինքս մասնագիտությամբ ճարտարագետ եմ, բայց գործի բերումով նաև տնտեսագետ։ Մարկոսը մեր ավակ որդին է, իմ եւ արշակի։ Ոջունա, բայց նայ։ Սկսել եմ աշխատել, երբ արդեն աշխատում մայրության արձակուրդը վերջացա։ Երեխայի խնամքում հարցում ինձ օգնում էր ամուսինս, գրեթե ոչ մի խոչընդոտ չեն կունեցել, որտեղ փոքր ժամանակվանից շատ խելոք ու խելացի բալա եղել, ինքը որ ծնվեց, ասում էին հիվանդանոցում, ասում էին, որ աֆերիստ է ծնվել ու տենց էլ կա։ Մենք կարծում ենք, որ ինքը բոլորիս համար անակնկալ է, որտեղ հենց դեկտեմբերի վերջա ծնվել եւ նոր տարվա նվեր ստացվեց մեզ համար, տոնածառի տակի նվեր, հաճելի նվերներից է։ Գործի բերումով գրեթե ամեն օր աշխատում ենք, օգնողներ շատ ունենք, ու նաև ունենք չխանգարողներ, ու նաև ունենք օգնողներ, բայց ամենակարևորը դա ընտանիքի ջերմությունն ու սերն է, որը հայելային փոխածվում է երեխային։ Սիրեք ձեր երեխաներին, իրանք ամենագանձերն են այս աշխարհում, որ գոյություն ունեն։ Ճոնո։ Եվ մի բան էլ հավելեմ, շատ գրականություն կա, շատ նյութեր կան համացանցում, բայց ամենակարևորը ձեզ թելադրումա ձեր երեխան։ Արեք այն ինքը թելադրումա, որտեղ բոլորս յունիք ենք, բոլորս առանձնահատուկ ենք, ու կարևորը լսենք մեր բալիկներին։ Ինքս աշխատում եմ 3 հաստատություններում, 2-ը միջազգային, 1-ը տեղական, դասավանդում եմ Ճարտարապետության շինարարական համալսարանում, International Business School եւ American համալսարան։ Բա երեխայի խնամքի հարցում շատ օգտակար եղավ ամուսինս եւ իր ամենամեծ երջանկությունը երկու տատիկ եւ երկու պապիկներն են, որոնք դրթում էին, որ ես աշխատեմ, որովհետեւ իր ճուտս գնում է իրանց խնամքի տակ, ու ինքը երջանիկներից է, որ ունի երկու տատ եւ երկու պապ, հորաքույր, հորեղբայր, հորքուրներ ու մորքուրներ, ու այդ առումով ես եմ հանգիստ, որ երեխային հանգիստ կարող եմ թողնել տատիկների ու պապիկների խնամքի տակ եւ իրանք վայելեն երեխային, մինչեւ մայրը աշխատի։ Ոս մայրիկները պետք է աշխատեն, չխանգարելով իրենց բալիկների երջանկությունը, եւ աշխատելով մենք ավելի լավ մայրիկներ ենք դառնում ու զարդարում բալիկների կյանքը։ Անխոս, միանշանակ կոչ եմ անում բոլոր մամաներին աշխատել, գտեք ֆրիլանս աշխատանք, գտեք ձեր հարմար ժամանակ, դուք միշտ եղեք ձեր կազմվածքի ֆորմայի մեջ եւ միշտ ձեր լավատեսությամբ զարդարեք աշխարհը, որովհետեւ իրանք այնքան մեզ էներգիա են տալիս, որ իմ գործը ել ավելի լավանում իրա ծնվելուց հետո։ Ես դու բա, այո, ready։